Բարև ձեզ հարգելի սովորողներ, այսօր հանրային դասընթացի շրջանակներում դասը կվարեմ ես Սուրեն Գրիգորյանը, կներկայացնեմ ձեզ 5-րդ դասարանցիների համար խնդիրներ կոտորակների վերաբերյալ։ Երբ որ տված է ինչ որ մի թիվ, դիցուք 9000 կամ 6000, 12000 եւ պահանջվում է գտնել տրված թվի ինչ որ մասը, դիցուք 1/4 մասը կամ 1/3 մասը, 1/3 մասը եւ հակադարձ խնդիրը։ Այսինքն, տրված մասի միջոցով վերականգնել նախնական թիվը։ Այս դեպքում, եթե ծախսվել է 6000 դրամի 1/4 մասը, 6000 դրամի 1/4 մասը, ինչ որ ապրանքատեսակ գնելու համար, ասվածը նշանակում է, որ 6000-ը ծախսված գումարի չափը 6000-ը բաժանած 4 հավասար մասերի, այսինքն հավասար է 1500-ի։ Կամ սա իրենց ներկասում էր 1/4 մասը։ Հիմա, եթե ծախսվել է 12000 դրամի 2/3 մասը, 2/3 մասը, ասվածը նշանակում է, որ 12000 դրամը բաժանվել է 3 հավասար մասերի եւ դրանցից վերցրվել է 2, այսինքն ծախսված գումարի չափը կարող ենք նկարագրել այսպես. առաջին հարցով 12000-ը բաժանենք 3-ի, կստանանք 4000, այնուհետև երկրորդ հարցով 12 ստացված 4000-ը արդյունքը արդեն բազմապատկած 2-ով, որը հավասար է 8000-ի։ Բնականաբար ծախսված գումարի չափը 8000 դրամ է։ Յուրաքանչյուր ուրեմն դիտարկված խնդիր ինքը ընդհանուր դեպքին է վերաբերվում եւ կարելի է ձևակերպել ընդհանուր օրենք, որն է I-ի A թվի A/3 մասը գտնելու համար անհրաժեշտ է A թիվը բաժանել B-ի եւ արդյունքը բազմապատկել I-ով։ Շարունակենք, հիմա դիտարկենք հակադարձ խնդիրը, այսինքն տրված է, որ ինչ որ մտապահված թվի 1/3 մասը 600 է, 600 է։ Վերջինս նշանակում է, որ մտապահված թիվը տրված թվից մեծ է 300 ներողություն, 3 անգամ, այսինքն հավասար էր 600-ի, վերջինս նշանակում էր, որ մտապահված թիվը 3 անգամ մեծ է նշվածից, այսինքն 1800 է։ Կամ մտապահված թվի 2/5 մասը, 2/5 մասը 400 է, վերականգնել մտապահված թիվը։ Վերջինս նշանակում է, որ 4 ընդհանուր թիվը բաժանված է եղել 5 մասի եւ վերցրած է եղել դրա 2 մասը, այսինքն այդ 2 մասը իրենից ներկայացնում է 400, ուրեմն առաջին հարցով բնականաբար պետք է 400-ը բաժանենք 2-ի, կստանանք 200 եւ քանի որ դա 1/5 մասն է եղել համապատասխան թվի, ուրեմն նշված թիվը գտնելու համար եվ սա նույնպես կարող ենք ձևակերպել ընդհանուր կանոնի տեսքով, այսինքն եթե A թիվը հանդիսանում է B թվի, եթե A թիվը հանդիսանում է B թվի
AB3-րդ AB3-րդ մասը A թիվը հանդիսանում է B թվի AB3-րդ մասը, ապա A թիվը գտնելու համար անհրաժեշտ է A-ն բաժանել A-ի մեծատառային մասին է խոսքը, A թիվը բաժանել A-ի Եվ արդյունքը բազմապատկել B-ով, B թիվը գտնելու համար։ Շնորհակալություն, կհանդիպենք դասագրքային հերթականությամբ հաջորդ դասին։